Մեր քաղաքի գրավչության գաղտնիքներից մեկն էլ բացահայտել է հայ մեծ բանաստեղծը Ավետիք Իսահակյանը, ով 1939-ին այցելել էր Կապան, նկատի ուներ մեր անզուգական բնաշխարհը։ Բնությունն այստեղ գործադրել է իր ստեղծագործական բոլոր խոլական հուրթի կարողությունները, իր խնդությունները, իր հուշկությունը, իր անհուն սահմաններով երևակայությունը, խորություններ ու բարձրություններ, վիթխարի սարեր, ժայռեր, ձորեր, քարե փոթորկումներ, մրկումներ, ալեկոծումներ, անսպասելի անդունդներ, վիհեր, ձոր ձորի մեջ, ձորեր ձորերի մեջ, սար սարի մեջ, սարեր սարերի վրա, անդունդներ անդունդների մեջ, ժայռեր, քերծեր, ժայռերեն թռիչքներ, ժայռեր երկնքի մեջ, գետեր, վիժումներ, ջրվեժներ, փոթորիկներ, եթե համր ընկնի այս խոլական վայրը, զարհուրանքից, վեհությունից, մեծությունից այնպես կփոթորկվի հոգին, որ տարային թափով պիտի պորտկա դուրս, պիտի դրսևորվի, արտահայտվի, եթե ոչ, կմեռնի, անորոշտորեն պիտի խոսի և լեզու կառնի, չի կարող լռել, հոգին վերնից չկթռչի, պիտի անպատճառ խոսի, այսպես է նկարագրում Ավետիք Իսահակյանը Կապանի մասին։